Մարզի առողջապահության ոլորտի գլխավոր պատասխանատուն նշում է, որ մարզի առողջապահական ընկերություններում աշխատում են 405 բժիշկ, 1010 միջին բուժաշխատող, այլ 576 և ընդամենը 1991 մարդ։ 2016 թվականին առողջապահական համակարգի նախատեսված պետական պատվերի կատարողական աշխատանքների բարեկան ծավալը կազմել է 3,797,000,000, որից արտահիվանդանոցային ծառայությունը 2,218,000,000 և հիվանդանոցայինը 1,579,000,000։ Սպասված ու մեծածավալ առողջապահական կառույցի շինարարությունն էլ հաշվետու տարում եղել է իր ընթացքի մեջ։ 4.6 միլիարդ դրամ արժեքով Վանաձորի բժշկական կենտրոնը, որից ծննդատան մասնաշենքի արժեքը 1.1 միլիարդ դրամ է կազմում, մնացած մասնաշենքի արժեքն էլ 3.5 միլիարդ։ 2016-ին կատարվել է ավելի քան 850 միլիոն դրամի աշխատանքներ։ Հաշվետու տարում առողջապահության ոլորտի սպասարկման հարմարավետության ուղղված շինարական այլ աշխատանքներ ևս իրականացվել են, ավարտվել են Գուգար կենտրոնական պոլիկլինիկայի ական միջոցներով ընթացիկ վերանորոգման աշխատանքները, պատուհաններ ու պատուհանագոքերի վերանորոգումը իրականացվել Օձունի բժշկական ամբուլատորիայում, Մեծ Բարնի առողջության կենտրոնում, Շենավանի բուժակման կապարցական կետի կապիտալ վերանորոգումն էլ ևս հաշվետու տարում է իրականացվել։ Բացահայտարարություն հասարակական կազմակերպության հետամատեղ հոգեկան հիվանդների խնամք իրականացնելու նպատակով Սպիտակ քաղաքում ստեղծվել է հոգեկան առողջության կենտրոն, նախատեսված 16 հիվանդի համար։ Կենտրոնը սկսել է իր գործունեությունը 2016-ի հունիսի 1-ից, կատարվել է 5 միլիոն դրամի ներդրում։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության տուբերկուլոզի դեմ պայքարի ազգային կենտրոնի միջոցով Սպիտակի բժշկական կենտրոնում, Ալավերդու բժշկական կենտրոնում և Տաշի բժշկական կենտրոնում ֆլյուրոգրաֆիայի ապարատների թվայնացում յուրաքանչյուրը 23 միլիոն 400 հազար դրամական արժեքով, 70 միլիոն 200 հազար ընդհանուր արժեքով։ Դիակոնիա Հայաստան բարեգործական հիմնադրամի կողմից էլ Մեծ Բարնի առողջության կենտրոնին ուլտրաձայնային սոնոգրաֆ ապարատի տրամադրում է եղել, ներդրումը կազմել է 3.2 միլիոն։ Լեռու առողջապահություն հիմնադրամը, որը ստեղծված է մարզի առողջապահության բնագավառին տարաբնույթ աջակցություն ցուցաբերելու նպատակով, առողջապահական ընկերությունների Լեռու մարզի զոհված ինծառայողների ընտանիքներին, առողջական տարբեր խնդիրներ ունեցող բուժաշխատողների և մարզի տարբեր սոցիալական խնդիրներ ունեցող քաղաքացիների տրամադրվել է ֆինանսական աջակցություն։ 2016 թվականին մարզի առողջապահական ընկերություններում սահմանված կարգով ապահովվել է բնակության անվճար բուժօգնությունը, իրականացվել են պետական առողջապահական ծրագրեր։ Մարզպետի կողմից էլ տրամադրվել է շուրջ 102 միջնորդագիր սոցիալապես անապահով և հատուկ խմբերում չընդգրկված, սակայն անապահով վիճակում գտնվող անձանց բուժօգնություն ցուցաբերելու նպատակով։ Մարզից Երևան քաղաքի առողջապահական ընկերություններ են ուղեգրվել 39 հիվանդ։ Վերակազմակերպվել են Վանաձորի թիվ 4 պոլիկլինիկա և Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկա պետական փակ բաժնետիրական ընկերությունները։ Վանաձորի թիվ 4 պոլիկլինիկա պետական ընկերությունը միացնելով Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկական ծառայությանը, լուծարման գործընթաց է սկսվել Կուրթանի, Ագարակի, Գյուլագարակի, Գարգարի առողջության առաջնային պահպանման կենտրոնը։ Ստեփանևանի բժշկական կենտրոնի կազմում ստեղծելով Կուրթանի, Ագարակի, Գյուլագարակի, Գարգարի բուժակ մանկաբարձական կետեր, այսպիսով նպատակ ունենալով բարձրացնել բուժ սպասարկումը։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ ինչպես հանրապետությունում, այնպես էլ մարզում դեռևս բարձր են հիվանդացության մակարդակները։ Վերջին տարիներին տարբեր հիվանդություններով հիվանդացությունը ենթարկվել է էական ներկառուցվածքային ու քանակական փոփոխությունների։ 2012-ից 2016 թվականի տվյալները ցույց են տալիս, որ մարզում առկա է շաքարային դիաբետով հոգեկան հիվանդություններով նորագույնացություններով հիվանդացության աճ։ Բնական աճի շնչ կազմել է 0.4 պրոմիլե, ցնունդների բացարձակ դիվը 2856 մայիսին 2760, նախորդ տարվա համեմատությամբ մոտավորապես 75 ցնունդ պակաս է ծնվել։ Լոռու մարզի դեղորայի քակայուն տուբերկուլոզով հիվանդների բուժման արդյունքում արձանագրվել է տուբերկուլոզի կայուն ձևերով հիվանդների թվի նվազում։ Լոռու մարզում հաշվարված եւ ծրագրային հեմոդիալիզական բուժում են ստանում 60 հիվանդներ։ Տարբերաբար Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը ներկայացվել Լոռու մարզի առողջապահական ընկերությունների անհրաժեշտ մասնագետների պահանջարկը։ Նախարարության հետ համագործակցության արդյունքում ինչպես կարճաժամկետ, այնպես էլ երկարաժամկետ Լոռու մարզ են գործուղվել բժիշկներ։ 2016 թվականին մարզի առողջապահական ընկերությունները ընդունվել 18 երիտասարդ մասնագետ։ Քրոնիկական բնույթ է կրել բժշկական անձնակազմի վերապատրաստման գործընթացը։ 2016 թվականին ոչ վարակիչ հիվանդությունների վերահսկում և կանխարգելում ծրագրի շրջանակներում մարզում կատարվել է գլյուկոզայի հետազոտություն 14044 մարդու, պապկսուկի 7388 մարդու և այրյան գերճշման հետազոտություն 19793 մարդու։ Մարզում առողջապահական ծրագրեր իրականացող միջազգային կազմակերպությունների հետ ընթացել են սերտ համագործակցության աշխատանքները։ Որպես միջազգային բարեգործական
մարզական կազմակերպության կողմից կազմակերպվել են բժշկական ֆորումներ մարզի մանկաբույժների, ընտանեկան բժիշկների, մանկական վիրաբույժների, մանկական վնասվածքաբանների համար։ Սրտաբանների ասոցիացիայի կողմից Երևանում կազմակերպված գիտաժողովին մարզից մասնակցել են 5 սրտաբաններ։ Երևանի բժշկական կենտրոնի առաջատար մասնագետների Լոռու մարզի բժիշկների համար կազմակերպվել են գիտաբժշկական կոնֆերանս, որին մասնակցել են թվով 62 բժիշկներ։ 2016 թվականին Լոռու մարզում շարունակվել է ակտիվ աշխատաշուկայի ստեղծման զբաղվածության խթանման քաղաքականությունը։ Գործազուրկների թիվը կազմում է հունվարի 1-ի դրությամբ 10,399 մարդ, որից 7,191-ը կանայք են։ Աշխատանք փնտրողների թիվը հունվարի 1-ի դրությամբ կազմել է 11,017 մարդ նախորդ տարվա ժամանակահատվածում, 11,159 մարդ ու դիմաց։ Նրանցից աշխատանքի է տեղավորվել 1,001-ը։ Զբաղվածության ամենամյա ծրագրերով աշխատանքի է ընդունվել 246 քաղաքացի։ Մարզպետարանը սերտամագործակցության աշխատանք է իրականացրել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ գործընթացումը ներգրավելով մարզի ակտիվ կառույցներին։ Մարզպետարանը սերտամագործակցության մեջ է մարզում գործող միջազգային ու տեղական հասարակական կազմակերպությունների հետ, նրանցից մեծ մասն ընդգրկվել են մարզպետարանում գործող տարբեր հանձնաժողովներում կամ տարածաշրջանային համակարգող խորհուրդներում։ Հաշվետվությունը գնահատելով Բավարար, մարզպետը մի շարք հանձնարարականներ տվեց։ Մեր բժշկական կենտրոններում 2017-ի մեր ամենակարևոր աշխատանքներից մեկը պետք է լինի քաղաքացի ուժ աշխատող ճիշտ նորմալ հարաբերություն։ Ոլորտային հիմնախնդիրները բազմաթիվ են, օբյեկտիվ և սուբյեկտիվ հանգամանքներով պայմանավորված և միայն համակարգված ու նպատակաուղված աշխատանքի արդյունքում դրանք կարող են հաղթահարվել։ Մարզպետի այս հանձնարարականով էլ եզրափակվեց Լոռու մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության 2016-ի տարեկան հաշվետվությունը։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։